Բագրատյան հաջորդ հարցի համար։ Շնորհակալություն։ Մեծարգո վարչապետ, հարգելի կառավարություն, հարցս ուղղում եմ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանին։ Հարգելի պարոն Գրիգորյան, որքան տեղյակ եմ, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման եւ անվտանգային հարցերի հանձնաժողովի վերջին նիստը տարեսկիզբին է տեղի ունեցել, որքան ես եմ տեղյակ։ Դրանից հետո եւ հատկապես օգոստոսի 8-ի համաձայնագրից հետո մենք ունենք շփումներ կան եւ փոփոխություններ կան եւ որոշումներ կան եւ ինչ ընթացքի մեջ է, խնդրում եմ տեղեկացնեք մեզ եւ հանրությանը։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Մեր ինչ խոսք կոնտակտներ կան, գործընկերոջս հետ պարբերաբար շփումներ կան աշխատանքային։ Վերջին հանդիպումը, որ տեղի է ունեցել, մենք այցելեցինք միասին հարավ եւ Ադրբեջանի տարածք, բայց դա հիմնականում կապ ուներ TRIPP-ի հետ կապված սահմանազատման հնարավոր ֆրագմենտների եւ գործընթացի, որը ուղղակիորեն կապ կունենա ենթակառուցվածքների լոկացիայի հետ, բայց նաև իհարկե առանձին կոնտակտներ կան աշխատանքային, որոնք վերաբերվում են ուղղակիորեն գործընթացի շարունակությանը, բայց այս պահին ավել բան չեմ կարող ասել, կարծում եմ, որ կոնտակտները կոնստրուկտիվ են եւ որոշ ժամանակ անց մենք կունենանք հրապարակելու տեղեկատվություն առ այն, թե երբ կլինի հաջորդ հանդիպումը։ Այսքանը։ Ունեք արձագանք, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Ինձ առավելապես հետաքրքիր է, արդյոք փոխկապակցված են օգոստոսի 8-ի համաձայնագրի դրույթները եւ սահմանազատման գործընթացը, թե դրանք լոկ առանձին պետք է տեղի ունենան ի վերջո վերջնական պայմանագրի կնքումից հետո արդեն վերջնականացվեն։ Այդպես է իմ պատկերացումը, կուզենայի հաստատեիք կամ Դե գլոբալ իմաստով ինչ խոսք, պարոն Բագրատյան, օգոստոսի 8-ի իրադարձությունը միանգամից հանգեցրեց նրան, որ երկկողմ ստիմուլ կա գործընթաց շարունակելու սահմանազատման եւ դա ըստ էության քննարկվում է։ Բացի դա, նաև իհարկե ավելի կոնկրետացավ խոսակցությունները այն մասին, թե ենթակառուցվածքները ինչ դիրք կունենան եւ դիրքից կախված որ հատվածները մենք պիտի սահմանազատենք, որպեսզի աշխատանքները, նույնիսկ նախագծային աշխատանքները սկսելու համար աշխատանքի բազա ունենանք։ Երկուսն էլ այո սահմանազատումը, բայց այդտեղ հնարավոր է, որ ինքը արտահերթ ինչ որ սահմանազատվելիք հատվածներ ունենանք, որպեսզի TRIPP-ի ենթակառուցվածքային զարգացմանը նպաստենք, բայց առանձին անկախ դրանից մենք մեր գործընթացը վստահ եմ, որ կշարունակենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մարինա Ղազարյան։